Բիզնեսը ավելի շատ փողի մասին է, թե գաղափարի։ Գաղափարի։ Գաղափարի, որը հետագայում դառնում է նաև փող։ Բայց ամենասկզբում գաղափարի։ Միանշանակ, որովհետև շատ-շատ մարդիկ, բիզնեսմեններ, գործարարներ կամ սկսնակ գործարարներ ունեն շատ փող, բայց չունեն գաղափար, և նրանք չեն կարողանում իրենց գումարը ճիշտ ծախսեն, որովհետև գումար ունենալը դա մի բան է, ճիշտ ծախսելը մեկ այլ բան է, և նաև գումար ծախսելու արվեստ պետք է մարդ ունենա։ Եվ հակառակը, մարդիկ ունեն գաղափար, չունեն գումար, բայց կարողանում են ճիշտ քայլերի հաջորդականությամբ իրենց գաղափարը վերածեն, ինչպես դուք նշեցիք, փողի։ Իմ կարծիքով առաջի տեղում պետք է լինի գաղափարը, նաև հետագայում փողը, որովհետև եթե կա գաղափար, եթե կա միտք, կա ծրագիր, փողը կգտնվի։ Եվ աշխարհում ամենաշատ բանը գիտեք ո՞րն է։ Փողը։ Փողը։ Ուղղակի պետք է իմանաս փողի հունը ինչպես ճիշտ փոխես դեպի քեզ։